100 տարվա պատմության գլխավոր թանգարանը կրկին բաց է, 12 նոր ցուցասրահներով ու միանգամայն նոր ցուցանմուշներով։ Մոտ առաջին խորհրդանշական պաստառը 1707 թվականին գլխատված Կոմիտաս վարդապետի պատմությունն է։ Ցեղասպանությունը սկսվել է ոչ թե 1915-ին, այլ ավելի շուտ։ Պետության կողմից նման իրավունք էր տրվում հայերի լքյալ գույքի բռնազավթման վերաբերյալ։ Այն բաղկացած էր 30 հոդվածներից եւ 4 հավելվածից։ Բնօրինակը նույնպես պահպանվում է Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում։ Նախագահ Սարգսյանը ցեղասպանության նոր ցուցադրության առաջին այցելուներից էր։ Նախագահը թանգարան էր եկել 1850 թվականի տպագրության Մատյան ողբերգության օրինակով, այն կհամալրի թանգարանի ցուցանմուշները։ Առաջին ցուցասրահում է նաև Սարգիս Թորոսյանին տրված շնորհակալագիրը։ Հենց նրա մասին էր նախագահ Սարգսյանը գրել Էրդողանին ուղված իր պատասխան նամակում։ Նա որպես հրետանավոր ջրասույզ արեց անտանտի երկրների մի քանի ռազմանավեր և նրան որպես հայազգի հերոսի ներկայացրեցին Էնվեր Փաշային, որը այդ ժամանակ Գալիպոլիի դիրքերի հրամանատարն էր։ Սա նրա շնորհակալագիր նավակն է Էնվերի ստորագրությամբ և նրա կնիքով։ Բնօրինակ փաստաթղթում Էնվեր Փաշայի ստորագրությունն է ու անձնական շնորհակալությունը հայ զինվորականին։ Սարգիս Թորոսյանի ընտանիքը այդ ժամանակ Բուրսայից աքսորվեց, նրա հայրը և մայրը ճանապարհին սպանվեցին։ Մի քանի տարի անց Տերզորի անապատում Սարգիս Թորոսյանը հայտնաբերեց իր քրոջը։ 하이 մտավորականների աչքի առաջ սկսվում է գաղթի ճանապարհն ու թանգարանի ականատեսների նոր ցուցադրությունը։ Այս ճանապարհով կարող են անցնել նաև թանգարանի այցելուները։ Ոչ միայն ականատեսներն են, այլ նաև նրանց անձնական իրերն ու նրանցից մնացած մասունքները։ Ցեղասպանությունից փրկված, բայց թուրք զինվորականների կրակոցից վիրավորված Հայկանուշի կրծքից հանված փամփուշտը նույնպես թանգարանում է։ Փամփուշտը հայ ու հումարմնից հանվել է միայն նրա մահից հետո։ Զինվորներից մեկը կրակում է Հայկանուշի մոր վրա, աղջիկը այդ պահը տեսնելով մարմնով պաշտպանում է մորը և ծանր վիրավորվում։ Հարազատները նրան արյունաքամ տարան իրենց հետ տեղահանության ողջ ճանապարհի ընթացքում։ Թանգարանի բացառիկ ցուցանմուշներից է նաև աղջկա հագուստով ծպտված հայ տղայի օրագիրը, հողի տակ պահված ու այդպես փրկված աստվածաշունչը և հայ որբերի ձեռքով կարված գոտին։ Որբանոցում նա իր գուլպաների թելերից, հնամաշ գուլպաների թելերից պատրաստել է այս գոտին և դա նրա մոտ, ահա դուք տեսնում եք լուսանկարում, նա ձախից առաջինն է, արդեն ազատագրված և արդեն հարություն անունով, բայց իր գոտին է կապել։ Գոտիները պատրաստելով նա սկսեց նաև իր համար ապրուստի միջոց վաստակել, որովհետև որոշակի գումարով վաճառում էր որբանոցի տարածքից դուրս։ Գոտին կարող հայ որբը չնայած իսլամացվում է, բայց որբանոցից դուրս գալուց հետո նորից մկրտվում է ու իր գլխարկի վրա գործում վրեժ բառը։ Ջեմալը, որը խրախուսում էր հայ որբերի թրկածման քաղաքականությունը և անձամբ էր տնօրինում այդ հարցը, երեխայի գլուխը շոյեց նրան խրախուսելով, ասելով, որ ապրես տղաս, այսինքն նա այդ ձևով ուզում էր լավ թուրք հասարակության մեջ ներկայացնել, բայց ոչ երբեք լավ հայ։ Թանգարանում են նաև արտասահմանցի հյուրեր։ Ամերիկացի ամուսնական զույգը թանգարանին է նվիրել հնաոճ իրերի խանութից գնված սրվակը, որը բրնձով է լցված։ Սրվակը ամերիկացիները ուղարկում էին հայ որբերին որպես մեկ օրվա սննդի չափաբաժին։ Այս մեկ սրվակ բրնձի պատմությունը շատ հուզիչ է։ 750 երեխաների օրական պարենը որբանոցում կազմում էր այս փոքրիկ սրվակը։ Այս քիչ քանակի բացակայության պատճառով կազմակերպությունը մերժում էր ընդունել հազարավոր երեխաների։ Սրվակները վաճառվում էին Միացյալ Նահանգներում, կարող եք օգնել գրությամբ։ Ես
զուսպ, հուզիչ ու ինֆորմացիոն թանգարանի նոր ցուցադրության դիզայներները Լուսինեն ու Քրիստինեն են։ Նախ ծանոթացել են աշխարհի մյուս նմանատիպ թանգարաններին, նոր միայն սկսել նախագծի վրա աշխատել։ Ցուցադրության գլխավոր գաղափարը հենց անհատն է, մարդը անհատն է, մարդու կրած տաղապանքը, մարդու կրած այդ ցավը ամբողջ այս ողբերգության մեջ։ Վերջին 7 տարիներին ձեռք բերված նոր ցուցանմուշներին ու նվիրաբերություններին ծանոթանալուց հետո նախագահ Սարգսյանը նաև գրառում է կատարել հուշամատյանում։ Նման ցուցադրությունները վեր են հանում նոր շերտեր, տալիս նոր գիտելիք նույնիսկ ամենատեղեկացվածներին։ Որպես այցելու ես դուրս եմ գալիս թանգարանից վերահաստատելու այն, ինչ բոլորիս մտքում է և բոլորիս շուտերին, հիշում եմ և պահանջում։ Թանգարանի նոր ցուցադրությունը համալրվել է նաև նորագույն տեխնոլոգիաներով ու թանգարանային ժամանակակից սարքավորումներով՝ 7 լեզուներով աուդիոգրքեր, հատուկ սրահներ, ականատեսների պատմությունները տեսնելու համար ու նաև touchscreen էկրաններ համաշխարհային մամուլի հրապարակումներին ու տպագրված լուսանկարներին ծանոթանալու համար։ Հայոց ցեղասպանության թանգարանը արդեն 2.5 անգամ մեծ է ու մի քանի անգամ շատ պատմություններ ու նմուշներ է ներկայացնում։